եկել է առանց որևէ կեղծիքի բանի, սա վեր կվերընտրվի այս դասավորվածությամբ 26 թվի։ Բայց նույնիսկ եթե ելնի էլ, բայց գետնի վրա այս ուժերի բալանսն եղավ, հա կմտնի, շենքը կշրջափակի, բան կանի։ Այն վաղ ոնց էին ասում, ուռնեքը լցել ենք, ուռնեքը կլցեն, բան կանեն։ Նույնը վերաբերվում է պայքարի մյուս տարբերակներին, սահմանադրական, ասենք իմպիչմենտին, ինչա, պատգամավորներին կառնի, բան կանի, այդ նիստի օրը որ պիտի այդ քննարկումը լինի, կտանի կլցի Սևանի դաճեն, բան կանի, կոմպրոմատով, էսով, այնով արտակարգ դրություն կմտցնի, եսի ինչ կանի, հավես էլ չունեմ այդքան նստեմ, Մարկարյան Ռոբերտն է էդի լավանում, սա կետ առ կետ գիտի ոնց կարելի է խափանել, ըստ որում լրիվ օրենքով խափանել այդ պրոցեսը։ Էլի եմ կրկնում, պայքարի ոչ մի տարբերակ, որ թվարկում են 3 հատ կա, 4 հատ կա, 6 հատ կա, 8 հատ կա, 0 հատ կա։ Այս ուժերի դասավորվածությամբ, այս պարարտվածությամբ 0։ Հələ հարցրու կասեն իմպիչմենտը հենց որ վերցնենք ստորագրենք։